Best Life հայ-ճապոնական բժշկական կենտրոնում բուժվում են սիրտանոթային բոլոր հիվանդությունները։ Կատարվում է սրտի ստենտավորում, կրկնակի դեղապատ և լուծվող ստենտներով, սրտի կլապանի վերակառուցում հիվանդի սեփական հյուսվածքներով։ Բուժվում են նաև նյարդաբանական աղեստամոքսային հիվանդությունները։ Գործում է համակարգչային տոմոգրաֆիա, նորաբաց հեմոդիալիզի բաժանմունք, շտապօգնության ծառայություն, պոլիկլինիկա։ Մանրամասների համար զանգահարել 015 80 80 08 կամ 012 80 80 08 Best Life։ Մենք աշխատում ենք 24/7 ռեժիմով։ Բարև հարգելի հեռուստադիտող, առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը այսօր կանրադառնա կանանց շատ հետաքրքրող մի թեմայի մասին։ Դա վերջերս նույնիսկ նորաձև դարձած թեման է՝ քաշի կառավարում, քաշի կարգավորում։ Շատերս տարիքի հետ բախվում ենք այս խնդրին, նույնիսկ նրանք, ովքեր երբևէ ցանկացել են մի քիչ գիրանալ, մի քիչ քաշ հավաքել, իհարկե հիմա տարիքի հետ ստացվում է այնպես, որ ճիշտ հակառակն է, ոչ մի կերպ չես կարողանում ավելնորդ կիլոգրամներից, նույն գրամներից ազատվել։ Դժվարանում է այդ ամենը։ Ինչից պետք է սկսել այս ամենը գրագետ կառավարել և որտեղ է այն գաղտնիքը, որին չենք տիրապետում և որի պատճառով անվերջ ավելորդ քաշի խնդիր ենք ունենում։ Այս թեմայի շուրջ ես զրուցելու եմ հրավիրել Aeroflex վերականգնողական կենտրոնի հրազդանի մասնաճյուղի դիետոլոգ, սննդաբան խորհրդատու Մարինե Գևորգյանին։ Բարև Մարինե։ Ողջույն։ Շատ հաճելի է, որ մարդկանց կանանց նշում եմ, սակայն տղամարդիկ նույնպես այո, խնդրի գրողներն են, պետք է այսօր ներկայացնենք այն բանալին, որով մենք կարող ենք գրագետ ձևով կառավարել մեր քաշը, եթե նույնիսկ քաշը նվազել է, բայց դա պետք է պահպանել։ Խնդրեմ, ներկայացրեք որպես սննդաբան, թե նախ և առաջ ինչից պետք է սկսել։ Նա շնորհակալություն և կարծում եմ այսօր շատ հետաքրքիր ինքնորույն իրենց առողջությամբ զբաղվողների համար, որոնք ովքեր որ չունեն առհասարակ առողջական պրոբլեմներ, ուղղակի քաշի կառավարման համար մի քանի խորհուրդներ, ինչի վրա պետք է կենտրոնանալ, ինչի սկսել ինքնորույն, որպեսզի կարողանան և կարգավորել ինքնորույն և կառավարել, եթե իհարկե չունեն ուղեկցող հիվանդություններ, դրա համար արդեն զուտ անհատական մոտեցումը անհրաժեշտ։ Առաջի բանը, որ պետք է սկսենք, դա կարևոր է, որ քանի անգամ եք օրվա մեջ սնվում։ Այ տեսեք, սնվել ասվածը, շատերը ասում են, որ չենք սնվում, ոչինչ չենք ուտում, բայց քաշ ենք հավաքում։ Այստեղ ասեմ, որ շատ լուրջ համար առաջի սխալ է տեղել։ Պետք է սնվել կոնկրետ սահմանային, հա, կոնկրետ քանակով 3 անգամ, 4 անգամ կամ 6 անգամ, ով ինչքան կարող է, բայց այդ սնվելու արանքում պետք չէ ոչինչ, թեկուզ 1 հատիկ, 1 փշուր անգամ օգտագործել։ Բերեկուս ասվածը, այո, բերեկուս ասվածը, այո, բայց եթե կա, ինքը կարող է լինել ճիշտ ռացիոնի մեջ, հա, միջուտեսները։ Երկրորդ գաղտնիքը, որ արթնանում եք, արդեն 1 ժամ հետո ձեր օրգանիզմը պատրաստ է սնունդ ընդունելու։ Եվ դուք երբ որ չեք տալիս, այսինքն օրգանիզմը սկսում է ստրես տանել։ Շատ կարևոր է արթնանալուց մինչև 1 ժամ հետո գոնե նախաճաշեք։ Իհարկե նախաճաշի ժամանակ, եթե ունեք ավել քաշ, ես հիմա կասեմ նաև որ մթերքները առհասարակ ցանկից հանեք, որոնք որ գիտեք քաղցրը և գազավորված ըմպելիքները, բայց այստեղ կարևոր հատկանիշ է, որ դուք քաշի նվազեցման ժամանակ նաև չօգտագործեք բրինձ և կարտոֆիլ ցանկացած տեսքով, որտեղ և արագ և փող շիլաները, որոնք հետ երմանջիրով են պատրաստվում, կիսապատրաստված, դրանք նույնպես մեզ ոչ մի առողջ արար բան չեն տալիս, չհաշված, որ ավելի շատ վնաս են տալիս։ Այո, դուք ընդհանուր առմամբ խորհուրդ կտաք օրվա մեջ սնվել քանի անգամ։ Կախված առանձնահատկություններից, սովորաբար 3 անգամ։ Միջինում 3 անգամ նորմալ է։ Այ 3 անգամ երևի թե ես ինքս կհամարեմ ճիշտ, իհարկե ես սննդաբան չեմ, դա ազուտ իմ կարծիքն է, սուբյեկտիվ, սակայն կան սննդաբաններ, ովքեր նշում են, որ պետք է սնվել օրական 4-ից 6 անգամ, 6-ից 8 անգամ, տարբեր կարծիքներ։ Այստեղ ինձ միշտ մի հարց է հետաքրքրել, մի քիչ իրարամերժ կարծիքների առումով, չէ՞ որ շատ էնդոկրինոլոգներ էլ նշում են, որ յուրաքանչյուր սնունդ ընդունելիս, նույնիսկ ջուր խմելիս, կարող ենք ասել, մեզ մոտ ինսուլինի բարձրացում է տեղի ունենում։ Եթե այդքան հաճախ սնվել, անվերջ այս տատանումները օրգանիզմին ինչի առջև կարող են կանգնացնել, և հատկապես նրանք, ովքեր ինսուլինակախյալ են կամ շաքարային դիաբետիկներ են։ Այստեղ իմ ասած են, որ չունեն առողջական ուղղվածության, հա, եթե ուղղակի իրենք ունեն, ամեն անգամ պետք է ճիշտ մթերք
մթերքերից, որպեսզի մթերքը ինքը սննդարար արժեքները օրգանիզմին հասցնելուց հետո օրգանիզմը սովածություն չզգա, սով չզգա։ Իմաստը օրգանիզմին սնունդ սննդարար նյութեր հասցնելն է։ Եթե դուք օգտագործեք այնպիսի մթերքներ, որոնք սննդային արժեքներ չեն ներկայացնում, այսինքն հացաբուլկեղեն, թխված կաբլիտներ, այնտեղ hot dog կամ որ նայում ենք, այստեղ օրգանիզմը իրան չի ընկալում որպես ճաշատեսակ, ինքը ընկալում է ուղղակի սպիտակուց ճարպ, օգտակար եւ ածխաջրեր։ Այստեղ ածխաջրերի հետ կապված շատ կարեւոր է, որ այդ պարզ ածխաջրեր, այսինքն այդ քաղցրեղենը, ալյուրը, կրախմալային, հա, մթերքները ավել քաշի դեպքում չլինի, որովհետեւ յուրաքանչյուր սնունդ ընդունելուց կապ չունի, մենք ինչ տեսակի ենք, հա, թեկուզ սպիտակուցային սնունդ ընդունելուց ինսուլինային ռեակցիան ինքը տարբեր է լինում։ Իսկ նայած ինչ մթերքի ժամանակ ինքը դանդաղ է բարձրանում, թե շատ արագ է, հա, բարձրանում, այդտեղ պետքա դինամիկան հսկվի և ավել քաշի ժամանակ պետք է կարևորը լինի օգտակար ճարպեր ընդունել, դա շատ կարևոր է, որտեվ այնտեղ պահպահակնել է ճարպարնակում և օրինակ ավոկադոն, որը որ առողջական կտավաթի սերմերը, հա, առողջ ճարպեր են, կարաքը մեր բնական ձվի դեղնուցը, դրանք կարևոր են հատկապես կանանց օրգանիզմի համար, որպեսզի եթե ճարպերը սկսեցին կրճատել, այնտեղ կարող է հորմոնալ խանգարումներ սկսվի, լեցիտինի պակասը կբերի, այնտեղ եւ ձկնամթերքը պետքա ճիշտ անպայման լինի, եւ մի գաղտնիք էլ ասեմ, շաբաթվա կտրվածքով պարտադիր օգտագործեք մինիմում 28 տեսակի մթերքներ տարբեր, մոնո մթերքները, հա, մոնոսնման այսպես կուլտուրան, մոնոսննդատեսակը շատ վատ է անդրադառնում։ Հիմա կասեք 28 մթերք որտեղից, ամեր տարածված սուպը, հա, ես կարծում եմ դա շատ արագ կարելի լրացնել, շատ արագ, այն էլ Հայաստանի պայմաններում, այո, հատկապես Հայաստան այնքան առատ է մթերքներով, հատկապես բանջարեղեն ու ավելի շատ էկոլոգիապես մաքուր է, բանջարեղեն, այո, բանջարեղենը բավական է այդքան տեսակ, այն մրգի մասով ժամը 2-ից 3-ից հետո միրգ չենք օգտագործում ավել քաշը կարգավորելու դեպքում։ Այսինքն այստեղ զուտ մարսողական խնդիրն է դժվարանում, թե ավելորդ քաշը կանխելու համար է, ավել քաշի կարգավորման համար, որովհետև եթե չեք հասցրել, օրինակ ասում են մեկ է միջով ժամը 6-ը պետք է սնվի, դա ինչ որտեղ ինքը գաղտնիք ունի, որտեղ մարսողական համակարգը միջով ժամը 6-ն է լավ աշխատում, 6-ից հետո, եթե չեք հասցրել, ընտրեք ինչ-ինչ պատճառներով, ուրեմն վերցնեք, այդտեղ մի փոքրիկ պատուհան կա, օրգանիզմի աշխատանքը մի քիչ ակտիվանում է ժամը 3:08-ին։ Բայց արդեն դա արեք ավելի թեթև ընտրիկ, իսկ առավոտ ճիշտն ասած, ես անկեղծ ասեմ իմ կարծիքը եւ ձեզ եւ հեռուստադիտողին, ես շատ դեմ եմ մինչեւ 6-ը սնվելը, որովհետեւ հիմնականում զբաղված մարդկանց առօրյան ավարտվում է 6-ին եւ մինչ դու պատրաստես այո սնվել, եւ մի տեսակ այդ եւս մասնագետներից ոմանք էլ նշում են, որ պետք է սնվել քնելուց 1 ժամ առաջ, 2 ժամ առաջ վերջին սնունդը ընդունել, այսինքն այստեղ նաեւ քնի ռեժիմն է, այո, կարեւոր, այո, քնի ռեժիմը, հաջորդ ռեժիմը, որ ես կուզեի շեշտեի, դա քնի ռեժիմն է, այն որ ասում են քնելուց գոնե 1 ժամ, գոնե ենթադրվում է, որ ժամը 10-11-ին պիտի քնեք, այսինքն ժամը 8-ից 10-ը մարսողական համակարգը, որ մի որոշակի ակտիվություն էլի ցուցաբերում է, այ ուշ ընթրիկը գոնե մինչև ժամը 9-10-ը ընթրիկը ավարտվի, որ 11-ին քնի, այստեղ նաև ավել քաշի շատ պատճառ կարող է լինել նաև չքնելը ճիշտ ժամանակին, որովհետև օրգանիզմում քնի ընթացքում հատուկ օրգանիզմը պատրաստվում է եւ շատ լավ ճարպ է այրում։ Ու եթե մի նիհարելու լայֆհակ, այսպես ասեմ, հա, ժամը 8-ին, եթե զգում եք, որ ուզում եք, հա, նիհարեք, 8-ից հետո 10-ին, քնելուց 1 ժամ առաջ ուտում եք ընդամենը 2 ձվի սպիտակուց։ Սպիտակուց, ոչ թե սպիտակուցը, ինչը ոչ ոք չի սիրում, ոչ թե աղով կարող եք համեմունքներով, այսինքն դա նպաստում է նիհարելուն, այո, դա նպաստում է նիհարելուն, կարծում եմ սննդաբանը գաղտնիք է բացահայտում, որպես շաբաթվա ընթացքում դուք օգտագործեք 2 ձվի սպիտակուցը միայն երեկոյան 8-ից մինչև ժամը 10-ը, բայց հենց օգտագործեցի գոնե դրանից մի ժամ հետո պարտադիր նախապատրաստվեք քնելու, գոնե մի ժամ հետո պետք է արդեն սկսի ձեր քնի process-ը, այո, եթե 10-ին 9-ից սնվեցի, գոնե 11-ին արդեն քնի ռեժիմը ձեր մոտ սկսի, այսինքն 10-ից պարտեք, որ գոնե պատրաստեն նախապատրաստեն քնելուն։ Մայնա, ձեզ եղել է դեպքեր, երբ դիմեն շատ գերաղջիկներ եւ ցանկությունն ունեն նիհարելու հաջողվի համատեղ ուժելով իրականացնել, եթե եղել է, ապա քանի կիլո գրամ ամենաշատը քաշի նվազմանն եք դուք նպաստել։ Եղել են դեպքեր, որ 25 կիլոգրամ քաշը նվազել է, բայց
այստեղ մի հատ շատ կարևոր հանգաման կա, թե ինչքան է քաշը եւ ինչքան տոկոսը պիտի լինի, որտեղ բոլորի մոտ չի կարող միանշանակ լինի, դա անհատական է, եթե 25 կիլոգրամը, բայց դա լինում է արդեն 4-5 ամսվա ընթացքում, որովհետեւ կտրուկ, երբ որ իջնում է, հա, քաշը, օրինակ 5 կիլոգրամ, 7 կիլոգրամ իջնում է քաշը, դրան այդ ամբողջ նյութափոխանակությունը, օրգանիզմի աշխատանքը պետք է ադապտացվի արդեն այդ ծավալի աշխատանքի համար, հա, այդտեղ նյութափոխանակության կարգավորում ու մի հատ պահ է գալիս, շատերը որ ասենք հոգնում են, ասում են կանգնում է քաշը, այդտեղ կա մի հատ պահ, որ բալանսավորվում է, այստեղ արդեն կառավարումն է գնում եւ շատերը այստեղ են սխալ թույլ տալիս, սկսում են անմիջապես ասել արդյոք ինչ չի օգնում, նորից նույնը կա ու սկսում են հետ վերադառնալ իրենց նախկին սովորություններին, այսինքն այն գործողությունը, որը որ կատարել են, հասել են այդ արդյունքին, ավել քաշ են հավաքել, հիմա կանոնավորելուց հետո օրգանիզմը արդեն կարգավորում է, հետո նորից եթե շարունակեն նույն սխալ քայլերը անեն, նույն արդյունքի պետք է բերեն, այսինքն պետք է սովորեն արդեն ճիշտ կուլտուրայով սնվելը։ Եվ վերջին հարցս, Մարինե, այ ի՞նչն է խանգարում քաշի նվազմանը, արդյոք քիչ սնվելով մարդը, եթե չինի հարում, այստեղ խնդիր կա իսկապես, թե դա ժառանգական դիտել, թե առողջական խնդիր դիտել, ի վերջո ո՞րն է այն խոչընդոտը, որը թույլ չի տալիս մարդկանց այդ բոլոր ջանքերը ուղղորդել եւ նիհարել, թեկուզ եւ առանց ծննդաբանի օգնության։ Շատ կարևոր է ստրեսի ֆակտորը, ես շատ-շատ եմ նշում, որովհետեւ ստրեսի պատճառով կարող է եւ քիչ ուտելով, երբեք չէ, եւ շատ ուտելն է վատ, եւ քիչ ուտելը պետք է լինի բալանսավորված սնունդ եւ ստրեսների հետ կապված, ու մեկ էլ ջրի հետ կապված կասեմ, եթե չեք կարողանում գոնե հաց ուտելուց 15-20 րոպե առաջ մեկ բաժակ, եթե հակացություն չունեն իհարկե, խոսում ենք առողջ դեպքերի մասին, այո, առողջության դեպքում մեկ բաժակ ջրի մեջ տեսնում եք մեկ թեյ գտալ խնձորի քացախ, ամեն հաց ուտելուց 15 րոպե առաջ դա օգտագործում եք ավելի լավ լեղու աշխատանքին, արտասանքին օգնելու համար եւ օրգանիզմի, այո, մաքրման, այո, մաքրման համար, դա կարևոր ֆակտոր է։ Շնորհակալ եմ, Մարինե, կարծում եմ դուք օգտակար կլինեք բոլոր մեր հեռուստադիտողներին, ովքեր սիրով կդիմեն ձեզ սննդակարգ ճիշտ մշակելու համար, նաև դիետաների իրենց հարմար առանձնահատուկ ցանկը ձեր կողմից ստանալու համար։ Իհարկե, շնորհակալ եմ։ Ես նաև շնորհակալ եմ, նաև շնորհակալ եմ մեր հեռուստադիտողներից ուշադրության համար, շարգելի հեռուստադիտող, բոլորս իհարկե պետք է հետևենք մեր քաշին, քանի որ ավելցուկ քաշի դեպքում նաև նշեմ, որ հիվանդությունների ցանկն են ավելանում, դա միայն արտաքին տեսքը չէ, էսթետիկ տեսքը չէ, եւ դրա դեմ իսկապես պետք է գրագետ մասնագետի հետ միասին պայքարել։ Նրանցից մեկը Մարինե Գևորքյանը, սննդաբան, դիետոլոգ, խորհրդատու այսօր իմ զրուցակիցներ, Զանգարեք Aeroflex վերականգնողական կենտրոն, Մարինեն հենց հրազդանի մասնաճյուղի տնորենն է, նաև սննդաբանը, եւ կարող եք կապ հաստատել նրա հետ, նշեմ, որ առաջին խորհրդատվությունը անվճար է եւ դուք կարող եք ստանալ ձեր օրգանիզմի առանձնահատկություններին հարմար սննդակարգը։ Այսքան այսօրվա համար, հետևեք մեր թողարկումներին, իսկ մենք կհանդիպենք։ Best Life Հայ-Ճապոնական բժշկական կենտրոնում բուժվում են սիրտանոթային բոլոր հիվանդությունները։ Կատարվում է սրտի ստենտավորում, կրկնակի դեղապատ եւ լուծվող ստենտներով, սրտի կլապանի վերակառուցում, հիվանդի սեփական հյուսվածքներով։ Բուժվում են նաեւ նյարդաբանական աղեստամոքսային հիվանդությունները։ Գործում է համակարգչային տոմոգրաֆիա, նորաբաց հեմոդիալիզի բաժանմունք, շտապօգնության ծառայություն, պոլիկլինիկա։ Մանրամասների համար զանգահարել 015 80 80 08 կամ 012 80 80 08 Best Life։ Մենք աշխատում ենք 24/7 ռեժիմով։